Ciao. Era campo di fare già una possibilità առաջադրվելու եք որպես արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ։ Բարդ չի լինելու այդ հանձնաժողովը համակարգելու աշխատանքները, և արդյոք այդտեղից կարող ենք ենթադրել, որ դուք գլխավորելու եք նաև ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակությունը, եթե ընտրվեք իհարկե հանձնաժողովի նախագահ։ Ցանկացած պետական աշխատանք թե Արմեն Աշոտյանը հայտարարել է, որ մտավախություն ունի, որ 2019-ին համեմատի։ Մի բան էլ էլի, Արմեն Աշոտյանը նաև հայտարարում էր, որ այս իշխանությունների Աքիլեսյան գարշապարը և ամենամեծ սխալները արտաքին քաղաքականության հարցում են համաձայն եք այդ գնահատականի հետ։ Ես չեմ կարծում, որ արդյունավետ է այս հարցու պատասխանում այսքան ժամանակ պատրաստել նախկին իշխանությունների ոչ այնքան տրամաբանական հեռանալով։